Что у вас в руках? Положите, пожалуйста. Так, ну, кто такой? Так, я не помню. Вам указали, так, да? Да, выходи, да. Да, я где-то не видишь. Ну-ка, мне не... Блядь, я с всех на... Что ты мне здесь, блядь? Вот здесь, на... Снимаю, блядь. Тормози, ты чё на дыре, блядь? Ну чё, блядь? Зашёл сюда! Մինչև հունվարի 16-ը Պավարսկայա փողոցի 52 շենքը Մոսկվայում հայտնի էր որպես Տոլստոյի Պատերազմ և խաղաղություն վեպում նկարագրված հասցե, որտեղ պարել է Նատաշա Ռոստովան։ Հիմա շենքը թերևս ավելի է նշանավորվել այլ իրադարձությամբ։ Սա այժմ այն վայրն է, որտեղ անցած չորեքշաբթի դիպուկահարի կրակոցներից սպանվեց ռուսաստանյան քրեական աշխարհի խոշոր և ամենաազդեցիկ հեղինակությունը՝ Ձեդ Հասանը։ Մարտասպանը դիրքավորվել էր Պավարսկայա փողոցում գտնվող Կարետնի Դվոր ռեստորանի մոտակայքում, որը շատ վաղուց հայտնի է որպես քրեական հեղինակությունների սիրելի հանդիպավայր։ Կարետնի Դվորը փաստացի Հասան Ուսոյանի, կարելի ասել, գրասենյակն էր, որտեղ նա անցկացնում էր այսպես կոչված բնակչության ընդունելություններ։ Ֆամիլիա Մեոտուպա։ Ուսոյան Ասլանյան։ Դատա իմ ստարժնինա։ Գորոդ Վիլիսի։ 37-й год։ Դա մեզ ապրտիսն։ Սանտ-Պետերբուրգ։ Մեստա ռաբոտա։ Պենսիոներ, լոգոյ ռաբոտա։ Այս առաջին հայացքից, բայց միայն առաջին հայացքից, համեստ արտաքինով թոշակառուն, ինչպես ինքն է իրեն ներկայացնում, ոչ այլ ոք է, քան հետխորհրդային տարածքի ամենաազդեցիկ օրենքով գողը։ Հասան Ռաշիդի Ուսոյան ծնվել է 1937 թվականին Թբիլիսիում, ազգությամբ եզդի։ Առաջին անգամ քրեակատարողական հիմնարկում հայտնվել է 19 տարեկանում գրպանահատության համար, 1.5 տարի ժամկետով։ 1959-ին ազատացրկվել է 5 տարով Կողոպուտի համար։ 66-ին Ուսոյանը կրկին ճաղերի հետևում էր սպեկուլատիվ գործունեության համար։ Հենց այդ ժամանակ նա հրճակվել է օրենքով գող։ Վերջին անգամ 15 տարի ժամկետով ազատազրկվել է 1985-ին կեղծ ոսկե մետաղադրամների վաճառքի համար։ Ընդհանուր առմամբ քրեակատարողական հիմնարկներում Ուսոյանն անցկացրել է ավելի քան 25 տարի եւ միշտ հաջողացրել է ազատվել վաղաժամկետ։ Իրավապահների ուցումներով արդեն 2009-ին նա Կովկասյան հանցավոր խմբավորումների պարագլուխն էր եւ վերահսկում էր ռուսաստանյան հանցավոր ինտերակցիան մեծ մասը։ Սլավյանսկի թեմն է, որի մեջ մտնում էր նաեւ Ասլան Ուսոյանը, որի այսպես ասած շատ լուրջ մասնակցություն ունեցել մեր Ռաֆայել Բադասարյանը, Սովորապը եւ այլ շատ շատ հայեր, մեր Ալիկ Մինալյանը։ Հասան Ուսոյանին հաջողվել էր ողջ մնալ նախորդ երկու մահափորձից 98-ին Սոչիում, որի հետևում կանգնած էր Բաքվի կլանը, եւ 2010-ի սեպտեմբերին Մոսկվայում, որի պատվիրատուն չհաստատված տվյալներով Հասան Ուսոյանի գլխավոր հակառակորդ եւ Վաղեմի Տշնամի Տարիել Օնյանի շրջապատից էր, մասնավորապես օրենքով գող Մերաբ Ջանգվելաձե։ Հավանական պատվիրատուների շարքում հնչում էր նաեւ ադրբեջանական հանցավոր խմբավորումների պարագլուխներից Ռավշան Ջանիևի անունը։ Կրիմինալ աշխարհը խառնվել է իրար։ Իսկ կրիմինալ աշխարհը, երբ որ խառնում է իրար, դա պետության համար բավականին վտանգ է։ Ով կամ ովքեր էին կանգնած Ձեդ Հասանի երրորդ և ճակատագրական մահափորձի հետևում, եզրահանգումները հիմնականում համընկնում են Տարիել Օնյանի կամ պարզապես Տարո։ Նույնիսկ մեղադրում են նրա կողմնակիցներին, աջակիցներին եւ այդպիսի բան գոյություն չունի։ Միայն Օնյանին։ Իրավապահների խոսքով երկու կլանների հակամարտությունն արմատներ է գցել դեռևս 80-ականներին ազդեցության ոլորտների բաժանման ընթացքում, իսկ ազդեցության տիրույթների համար քրեական պատերազմում հաղթողներին սպասվող ավարը ավելի քան տպավորիչ էր։ Ռուսական մամուլի տեղեկություններով Ձեդ Հասանի ղեկավարած քրեական խմբավորումները տանիք էին տարբեր բնույթի բիզնեսների համար, ինչպես օրինական, այնպես էլ ընդհատակյա, հարավային և կենտրոնական Ռուսաստանում։ Վերահսկում էին Ռուսաստանի և Եվրոպայի միջև ֆինանսական հոսքերը և ելի շատ գործունեության տեսակներ։ Քրեական աշխարհի երկու ազդեցիկ կլանների միջև պատերազմի թեժացման նոր առիթը եւ ըստեյության Հասան Ուսոյանի սպանության հիմնական դրդապատճառը իրավապահները կապում են զուտ նրա հանցավոր գործունեության հետ, իսկ վերլուծաբանները տեսնում են ավելի կոնկրետ շահերի բախում։ Հիմա Սոչիի հարցնա։ Այստեղ Սլավյանսկի, այսպես սլավոնական կողմն ու վրացական կողմը, որ վերջերս ուժեղացել է, պայքարեն մղում այդ Սոչիի Օլիմպիադայի այսպես տերտիրականը դառնալու համար։ Այս ամբողջ պատերազմի պատճառը 83 միլիարդ ռուբլու շինարարություն պետք է իրականացվեր այս տարիների ընթացքում։ 2008-ին արդեն բացահայտ սխոտկաների ժամանակ խոսում էին այդ մասին։ Եվ հետո սկսեցին սպանությունները, տարբեր մարդկանց թվում սպանվեցին նաև մեր հայ տղաները, ասում եմ Ալիկ Սոչինսկին, որը բավականին ուժեղ, նա Կրասնադարի երկրամասում նայողն էր, այսպես սմյատրիաժի։ Ինչպես է Ձեդ Հասանին հաջողվել ըստ էության ամբողջական վերահսկողությունը համար այդպես Ռուսաստանում պահել իր ձեռքերում։ Որտեղ նա շատ մտերիմ մեր մոտիկ հարաբերությունների մեջ էր Յապոնիայի հետ, Իվանկովի հետ, իսկ Իվանկովի ձեռքի տակ եղած բոլոր խմբավորումները անխոս ենթարկվում են Յապոնիային։
Ռուսաստանում կան տեսակետներ, որ Հասան Ուսոյանի սպանությունը ծրագրված էր դեռևս 2009-ին Վյաչեսլավ Իվանկովի Յապոնչիկի հետ նույն ժամանակահատվածում։ Այս ծրագիրը ժամանակին չիրագործվեց, բայց շատերն են նկատում, որ այս երկու ազդեցիկ հեղինակությունների սպանություններն իրագործվել են նույն ձեռագրով և կրկին որոշ շրջանակներ հնչեցնում են Տարիել Օնիանի անունը։ Յապոնչիկի սպանության մեջ հանցավոր շրջանակներում բացահայտ մեղադրվեց Տարոն, ինչից հետո Ձեթ Հասանը զրկեց նրան օրենքով գողի թագիս։ Սա ավելի սրեց երկու կլանների հակամարտությունը։ Տարոն Օնիանին հիմա կա բանտումագնդում ռուսական հզոր ուժային մարտը։ Սա է հիմա ղեկավարում էս ամեն ինչը։ Բանտումը ստաց ղեկավարում հանգիստ։ Բոլոր ժամանակներում իշխել է տեսակետը, թե օրենքով գողերն ու քրեական հեղինակությունները երկրում շատ որոշակի դերակատարում ունեն։ Կլաններին վերացնելու իրավապահների մտադրություններն էլ միանշանակ չեն։ Հանցավոր ընկերակցությունն ու օրենքով գողերը վերլուծաբանների համոզմամբ գոյություն են ունեցել և ունենան, քանի դեռ կա համոզմունքը, որ այն խնդիրները, որոնք չեն լուծվել ու չեն կարող լուծվել իրավական դաշտում, լուծվում են, այսպես ասած, գողական հարթության վրա։ Օլիգարխն մագնատը առանց այդ ուժերի օժանդակության չեն կարող դառնալ օլիգարխ կամ մագնատ։ Հանցավոր հեղինակությունների հետ կապը միշտ պետք է լինի։ Որոշ վկայություններով վերջին տարիներին Ռուսաստանում կազմակերպված հանցավորության սահմանները սեղմելու և քրեական պատերազմները զսպելու փորձերից առաջ նույնիսկ իրավապահները ստիպված բանակցում և անգամ համագործակցում էին Ձեթ Հասանի կամ նրա շրջապատի խոշոր հեղինակությունների հետ։ Ձեթ Հասանը մեծ հզոր ուժեր Հայաստանում։ Ինձ երկիտա գտնվում են բացառիկ տեսանյութեր, որոնք շատ պարզ երևում է, թե ինչը նշանակում Ձեթ Հասան, ում հետ է նստում Հայաստանում, ում հետ է վեր կենում, ինչ են խոսում, տնտեսական, ֆինանսական մարդկանց հետ է նստում, որոնք Հայաստանում մեծ ուժ էին այն ժամանակ, երբ որ նստում վեր էր կենում։ Հայաստանի Հանրապետությունում որևէ ազդեցություն հիշյալ անձը չուներ և չէր էլ կարող ունենալ։ Հայաստանում Ձեթ Հասանը ունի այսպես ասած իր արբանյակները, որոնք ասկում են ամբողջ դաշտում։ Այո։ Մեր Հանրապետությունում նման բան չկա և նույնիսկ ԱՊՀ-ում նախկին հետխորհրդային պետություններում այս կամ այն չափով հեղինակություն վայելող օրենքով գողեր երբևէ չեն համարձակվել և չեն մնել փորձել որևէ ազդեցություն ունենալ Հայաստանում, որովհետև պարզապես թույլ չենք տա, կպաջենք շատ խիստ։ Ձեթ Հասանը նախ եղել է մեր ասես Ռաֆայել Բաղդասարյանի մտերիմ ընկերներից մեկը, նրա կողքին կանգնած է եղել Ձեթ Հասանը, այնքան հարցեր է եղել, որ լուծվել է Ձեթ Հասանի միջոցով։ Երբեմն ուրճացված է այդ ամեն ինչը, մի քիչ լեգենդավորում են ավելի շատ, ծանոթին ցույց են տալիս թե պրթակավոր, այդպես չի, նույն հանցավոր աշխարհի ներկայացուցիչները շատ-շատերը պատվախնդիր, ազնիվ, շիտակ, քրեական հետախուզության աշխատակցից վախենում են։ Ոստիկանության գեներալ մայոր Հունան Պողոսյանի խոսքով Հայաստանի Հանրապետությունում էլ անշուշտ կան օրենքով գողեր, բայց մեզ մոտ մասշտաբներն էլ, ազդեցության աստիճաններն էլ խիստ տարբերվում են հետխորհրդային որոշ հանրապետություններից։ Ովքեր գտնվում են Հայաստանի Հանրապետությունում, թվեր չնշեմ, որովհետև հետագա շահարկումների տեղի է տալու, գտնում են մեր մշտական օպերատիվ տեսադաշտում։ Պաշտոնական տվյալներով յուրաքանչյուր օրենքով գողին, այսպես ասած, վերահսկելու համար աշխատում է միջինը 1000 իրավապահ, բայց վերահսկողությունը և որոշ զարգացումների կանխումը իրականում շատ հարաբերական է։ Հանցավոր աշխարհի ներկայացուցիչների թվականակով առանձնապես աչքի ընկնող Վրաստանն այս գործում գնաց ծայրահեղ քայլերի, զրպակալելով կամ երկրից արտաքսելով հայտնի բոլոր օրենքով գողերին։ Կտրուկ միջոցների դիմել են նաև մեր երկրի իրավապահները ժամանակին։ 1923 թվականին մեթոդը կիրառել է Դուչեն Մուսոլինին Իտալիայում, բոլոր մաֆիոզներին դուրս շպրտեց երկրից։ 1991-92 թվականին դա կատարեց Վանո Սիրադեղյանը Հայաստանում, բոլոր տականքներին դուրս շպրտեց Հայաստանից, այդվում մեզ թե փոքր։ Երորդը Սահակաշվիլին է սկսել։ Հունան Պողոսյանի կարծիքով հանցավոր աշխարհի գլխավոր սկզբունքներում լուրջ տեղաշարժեր է նկատվում, ինչը տանում է դեպի ինքնակայքայում։ Օրենքով գողերը անկեղծ զրույցների ժամանակ քմծիծաղով, քամայրանքով են խոսում հենց այդ թագադրումների, այ մեր օրերի թագադրումների մասին, երբ որ օրենքով գող են կարգվում փողով, այլ միջոցներով, մարդիկ, ովքեր դատապարտված չեն եղել, եւ գիտեք ինչ են նրանց կոչում իրենց խոսակցականում, հայերեն նարինջ, ռուսերեն ապելսինի։ Այսպիսով ինչ զարգացումներ են սպասվում քրեական աշխարհում Հասան Ուսոյանի սպանությունից հետո, ակնհայտ է, որ քրեական այս կայսրության պարագլխի տեղը դատարկ մնալ չի կարող։ Ինչ սցենարով կզարգանա այս գործընթացը միանշանակ չէ, բայց միանշանակ է, որ այն ընթանալու է արյունահեղությամբ։ Սա հանցաշխարհի պատերազմն է, ինչը բնական է, և բնականաբար այդ ընթացքում կլինեն նաև
որոշակի վատ զարգացումն էր։ Սերնդափոխություն, մեղմ ասած, դեդ հասանելով հաջորդ 5-ից 1-ն անցելու, իսկ թե 5-ից 1-ը ով է լինելու, դա չգիտեմ ժամանակը։ Ռուսական լրատվամիջոցները շաբաթվա վերջում տեղեկություններ տարածեցին, որ Ռուսաստանում գտնվող քրեական աշխարհի մի շարք ազդեցիկ դեմքեր դեդ հասանի կողմնակիցների վրեժխնդրությունից խուսափելու համար Բելարուսի տարածքով հեռանում են երկրից։ Որոշ գնահատականներով գողականների այս արտագաղթը ռուսական հատուկ ծառայությունների ձեռքի գործն է, ովքեր փորձում են այդ կերպ պարագլխի աթոռի համար պատերազմն ու դրան ուղեկցող արյունահեղությունները տեղափոխել Ռուսաստանի դաշնության սահմաններից դուրս։ Братва! Не стреляйте друг друга, вам нечего в жизни делить. За круглым столом позабудьте обиды, ведь всем тяжело друзей хоронить. Нелли Харуцунян, Зограб Карамян, Хованес Чапарян, Сурантю. Не стреляйте.